Ավանում գործող խաղային մարզաձևերի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցի աշխատակիցները պահակներից մինչև հավաքարարներ մի քանի օր առաջ դուրերով են իմացել։ Իրենց աշխատավայրը շուտով ամբողջությամբ ու անհատույց տրամադրվելու է այլ ընկերության։ Կառավարությունը որոշել է պետությանը պատկանող դպրոցի ամբողջ տարածքը 25 տարով տրամադրել մի նորաստեղծ ընկերության՝ ֆուտբոլի ակադեմիա հիմնելու համար։ Մարզադպրոցի աշխատակիցներին ու մարզիչներին, սակայն, առայժմ չեն հայտնել, այլ հիմնարկ են տեղափոխվելու, թե կորցնելու են աշխատատեղը։ Այս նախագիծը մշակած պետական գույքի կառավարման կոմիտեից են բաց հասում։ Գործող սպորտ դպրոցի ճակատագիրը դեռ անհայտ է։ Թե նրանք ինչպես իրենց գործունեությունը կշարունակեն եւ որ տարածքներում կշարունակեն, դրանք այս պահին քննարկման փուլում են, բայց կոնկրետ տարածքներ, որ այս պահին նախանշված են եւ այդտեղ են դպրոցներ իրենց գործունեությունը շարունակելու, դրա մասին առայժմ հստակ ինֆորմացիա չկա։ Դպրոցի տարածքը հիմա մարդաշատ չէ, ամառային արձակուրդներից հետո պարապմունքները դեռ նոր պետք է սկսվեն։ Պահակներն ու մարզիչները տեսախցիկի առջև խոսել չեն ուզում, ղեկավարության պարզաբանումներին են սպասում։ Դպրոցը կրթության նախարարության ենթակայության տակ է գործում, որն առայժմ այս հարցերի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չի տվել։ Կառավարության որոշումից, սակայն, հստակ է, ներքին քննարկումներում նախարարությունը որևէ սկզբունքային առարկություն չի ունեցել մարզադպրոցը օտարել Next Gen Sports ընկերությանը, որը մի քանի ամիս առաջ այս փետրվարին է ստեղծվել։ Նորաստեղծ Next Gen Sports-ի մասին քիչ բան է հայտնի։ Նրանց պաշտոնական կայքում էլ չկա որևէ տվյալ, թե ինչպես նրանց հետ կապ հաստատել։ Ընկերությունը գրեթե 10 միլիոն դոլարանոց գույքի դեր կդառնա մի շարք թղթաբանական հարցեր լուծելուց հետո։ Դրա դիմաց խոստացել են տարածքում մոտ 2.5 միլիոն դոլարի ներդրում կատարել ու իտալական Յուվենտուս ֆուտբոլային ակումբի ակադեմիա հիմնել։ Մարզադաշտեր, մարզասրահ, լողավազան, հյուրանոց կառուցել։ Ընկերությունից խոստացել են առաջիկայում շնորհանդեսով ներկայացնել նախագիծը։ Պետրեգիստրի ընկերության միակ սեփականատերը նախկին հանրապետական պատգամավոր գործարար Վրաստանում Հայաստանի նախկին դեսպան Ռուբեն Սադոյանի որդին է, Ալֆրեդ Սադոյանը, որի գործունեությունը նաև օֆշորների հետ է կապվում։ Տարիներ առաջ հետքը հետաքննող լրագրողների միջազգային կոնսորցիումի հետ նրա անունը գտել էր Պանդորայի փաստաթղթերում ու գրել։ Դեռ ուսանող տարիներին կրտսեր Սադոյանը օֆշորային ընկերության համասեփականատեր է դարձել։ Ավելի քան 10 տարի անց Սադոյանի բիզնես հոտառությունը նրան Թուրին է հասցրել, Յուվենտուսի հետ պայմանագիր է կնքել։ Որոշումից առաջ ամեն ինչ ստուգվել է, վստահեցնում է պետական գույքի կառավարման կոմիտեի հանրային կապերի պատասխանատու Արաք Սարաքելյանը։ Այս ընթացքում իհարկե բանակցություններ իրականացվել են նշված ընկերության հետ, ինչպես եւ ներկայացվել է նախագծում, իրենք միակ ընկերությունն են, որը Յուվենտուս ակումբի հետ ունեն պայմանագիր համագործակցության։ Պայմանագիրներ բնականաբար մենք տեսել ենք, ամեն ինչ ստուգվել է եւ համապատասխան ստորաբաժանումների դրական կարծիքը ունենալով մենք մշակել ենք համապատասխան նախագիծ եւ ներկայացրել կառավարությանը եւ հուսով ենք, որ այնինչ որ նախագծով նախատեսված է իրականություն կդառնա։ Ավանի մարզադպրոցը այս գործարքի մի մասն է միայն։ Next Gen Sports-ը ձեռք է բերում նաև պետությանը պատկանող Հրազդան մարզահամալիր իր փակբաժնետիրական ընկերությունը։ Սա մարզադաշտին հարակից ավելի քան 8 միլիոն դոլար կադաստրային արժեքով տարածքն է։ Բուն մարզադաշտը շարունակում է գործարար Աշոտ Աղաբաբյանին պատկանել։ Այստեղ էլ խոստացել են 5 տարվա ընթացքում ավելի քան 3 միլիոն դոլար ներդնել ու ֆուտբոլային ենթակառուցվածքներ կառուցել։ Բուն տարածքի հանձնումը մասնավորեցման պրոցեսը, որ համարենք լիարժեք ավարտված, դա կլինի 10 տարի անց, կամ միգուցե շուտ, եթե նշված ընկերությունը ավելի շուտ վճարումները կատարի։ Կառավարությունից վստահեցնում են, եթե այս տարածքներն այլ բիզնես նպատակներով շահագործվեն, պայմանագիրը կխզվի։ Եվ եթե սպորտային նպատակով չեն օգտագործվում, ապա կիրառվում են տուգանքներ, իսկ հետագայում, երբ որ այդ տուգանքների արդյունքում էլ չեն բարելավում, հա, գործընթացը գույքի օգտագործման, այս դեպքում արդեն պայմանագիրը խզվում է։ Իշխանությունները խոստացել են Հրազդան ինքից տարածքում նաև Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության նոր դպրոց կառուցել։ Ծրագրում են 2027-ին այնտեղ Եվրոպայի առաջնություն հյուրընկալել։ Տեղում առայժմ ոչինչ չի հուշում շինարարության հնարավոր մեկնարկի մասին։